նորից բարի առավոտ, բարի պատգամավորներ, մենք այսօր սկսում ենք մեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության 3-րդ գումարման ազգային ժողովի 2-րդ օրվա 3-րդ նիստի բացման առողակարգն է կատարվելու, որը պետք է բացի Արևմտյան Հայաստանի Հանրապետության այժմ ընտրված նախագահ Իգին Լիդիան Մարկոսյանը. Շնորհակալություն, Մարո նախագահ Մենակ Ահրամյան, Իգին նախագահի Արևմտյան Հայաստանի որոշկալանի, վարկամավորներ Դիգնայք և Բարունայք, սիրելի քաղաքացիներ և հայրենակիցներ. Երրորդ նիստը կբանանք այսօր, օրագարկը հետևյալը պիտի ելնա, նախ և առաջ կփոխանցեմ հոսքը Լորենտի Արևմտյան Հայաստանի օրորտարանի նախագահին, վերս ամսա ձրակիր ներկայացնելու։ Հետո 2004-ի թվականին Արևմտյան Հայաստանի նախագահության վեց ամսվա ձրակիրը կներկայացնենք։ Եվ ուրեմն մինչև 2:30 Երևանի ժամով։ Կեսօրը վերջը նորեն գմիանանք, և ժամը 3-ին ձեր ժամով ներկայացնենք կառավարությունին մեկ դարվա ձրակիրը։ Վերջը ունենանք ողջույն հոսքերը և պատգամավորներուն ելույթները։ Հետո կշարունակենք դարով մեր քաղաքացիներուն իրենց պաշտոնական փաստաթուղթերը։ Եվ գանկոպե 3-րդ նիստը Արևմտյան Հայաստանի որոշտարանի նախագահին Իգին Նելլի Հարությունյանին, որի հիմա դիգիտալ հոսքը ներկայացնելու վեց ամսվա ձրակիրը։ Իգին Նելլի Հարությունյան հոսք կդանցեց հիմա։ Այժմ ես կներկայացնեմ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 6-ամսյա ռազմակառույցը։ Ազգային ժողովի առաջին լիագումար նիստից անմիջապես հետո բոլոր չորեքշաբթի օրերը կհրավիրվի նիստ։ Առաջին աշխատանքային նիստին կընտրենք ազգային ժողովի փոխնախագահների, նաև նիստի քարտուղար կամ քարտուղարների։ Այնուհետև կներկայացվի հանձնաժողովների ցանկը, որը կարող է ընտրել ձեր հայեցողությամբ, ընտրելով 2 հանձնաժողովներ ձեր ցանկությամբ։ Ես այժմ կկարդամ հանձնաժողովները, մեր ինչ հանձնաժողովներ են լինելու։ Այս պահին դուք չեք ընտրելու հանձնաժողովները, սակայն դուք պետք է տեղեկանաք, թե ինչ հանձնաժողովներ կան մեր ազգային ժողովի աշխատակարգում։ Առաջինը իրավաբանական հանձնաժողովը, այն է օրինակի ձեր մշակող հանձնաժողովը։ Ներքին գործերի հանձնաժողովը, դա էթիկայի հանձնաժողով կարող ենք հակատծերում դնել, որը շատ անհրաժեշտ է։ Վետերանների հանձնաժողովը, կապը պաշտպանության նախարարության հետ։ Այլ երկրների խորհրդարանական կապերի հանձնաժողովը, օրինակ Ֆրանսիայի հայ համայնքի հետ աշխատելու և մնացած բոլոր այն տեղերը, որտեղ մենք ունենք հիսպապոսներ։ Մշակույթի հանձնաժառանգության արվեստի ավանդական գիտելիքների հանձնաժողովը, կրթական գիտական հանձնաժողովը, տնտեսական, բնապահպանական, ֆինանսական և էներգետիկ զարգացման հանձնաժողովը, ընտանիքի կանանց երեխաների առողջության սպորտի հանձնաժողովը, արդարադատության, ցեղասպանության և հատուցման հանձնաժողովը։ Ուրեմն մենք պետք է իմանանք, որ այս հանձնաժողովները վերջին, այսինքն ամբողջը չեն,
կարող են եւ լրացվել հանձնաժողովները մեր բոլորիս հետ միասին եւ պակասացնել հանձնաժողովները, այնպես որ մենք ինտերես ենք այդ հանձնաժողովները ձևավորել։ Ինչպես ասացի, հանձնաժողովների ցանկը, որ ես ընթերցեցի, կարող եք ընտրել ձեր հայեցողությամբ, ընտրելով երկու հանձնաժողովներ։ Այնուհետև ընտրված հանձնաժողովների անդամները իրենց կազմից կընտրեն հանձնաժողովի նախագահներ, նիստի քարտուղար, որը իր հերթին ձեզ համար օրակարգով կնշանակի նիստեր և կկազմակերպի արձանագրություններ։ Ազգային ժողովի նիստից առաջ ուղարկվի բոլորի օրակարգը, թե ինչ թեմաներ պետք է քննարկվի։ Քննարկման հարցերից հետո բոլորս միասին կկազմենք հաջորդ նիստի օրակարգը։ Նիստերը ձայնագրվում են և արձանագրվում, որը արխիվացվում է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի մոտ։ Հունվար, մարտ ամիսներին պատգամավորները կանցնեն հատուկ սեմինարներ պատգամավորական մանդատին համապատասխանելու, այս բոլոր աշխատանքային պրոցեսները կանցնեն Skype հավելվածի միջոցով։ Մենք բոլորս ենք, այսինքն ընտրելու ու այսինքն համաձայնվելու ենք, միասին ենք կազմելու, թե ինչ սկզբունքներով է լինելու մեր Zoom հանդիպումները, որպեսզի անցնեն սեմինարները։ Ապրիլից հունիս ընկած ժամանակահատվածում պետք է պատրաստվենք մեր հաջորդ լիագումար նիստին, որը տեղի է ունենալու 6 ամիսը 1 անգամ։ Ձերբավորված հանձնաժողովները պետք է մշակեն օրենքի նախագծեր, ծրագրեր, կազմակերպեն գիտաժողովներ, սեմինարներ, հանդիպումներ և Արևմտյան Հայաստանի Հանրապետության օրացույցային տոնական և հիշատակի ոգեկոչման օրեր։ Օրինակ, ապրիլ 24-ը, երբ դեպիտի ձեռնակաբերդի բարձրում, պատգամավորների ներկայությունը պարտադիր է։ Ապրիլ 27, Արևմտյան Հայաստանի Հանրապետության օրացույցային միջոցառում, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարություն, դիտերնակաբերդի բարձրում, ոգեկոչման և շնորհակալական, շնորհավորական խոսքեր պետություններին, որոնք ճանաչել են հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը, պատգամավորների անմիջական մասնակցությամբ։ Պետք է նաև հունվարից մինչև հաջորդ լիագումար նիստը ներկայացնել պատգամավորության թեկնածուների անհատական փաթեթները, դիմում, անձնագիր, պատճեն, կենսագրություն և ընթացքում 30 անցողիկ ձայներ քաղաքացիներից։ Այս այն անձանց համար, ովքեր որ պետք է միանան մեզ հաջորդ նիստի ժամանակ, 6 ամիս հետո։ Ազգային ժողովը հատուկ առանձնացրել է 3 հանձնաժողովներ, որոնք անմիջական կապ ունեն տեղի հայ ազգաբնակչության։ Դրանք են Ջավախքի, Դերսինի երզնկա, Արցախի հանձնաժողովների հանձնախմբեր, պետք է ներկայացնել զեկույցներ վերաբերելի ազգաբնակչության, համայնքների հարցերի, պետք է արդյունություն ցուցաբերեն հանդիպումներ, դիտաժողովներ, արարողություններ և այն ամենը, ինչ կապված է տարածաշրջանի ներկայացման հետ։ Զեկույցները ներկայացնել ազգային ժողովի ամբողջական նիստերին քննարկման, ազգային ժողովի պատգամավորները ելույթներ ունենալու լիագումար նիստերին, նախապես ուղարկելով ելույթի տեքստը, ելույթի տևողությունը 3-5 րոպե տևողությամբ։ Ազգային ժողովի նախագահությունը բոլոր լիագումար նիստերին ներկայացնում է 6 ամսյա զեկույց արված և ընթացիկ աշխատանքների անցկացված նիստերի և հանդիպումների համար։ Այս նույն ժամանակահատվածում հանձնաժողովների նախագահները նույնպես հաշվետու են լինում իրենց հանձնաժողովների կատարած գործունեության համար։ Նիստը ղեկավարում են ազգային ժողովի նախագահությունը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը հանդես է գալիս հաշվետվությամբ ազգային ժողովին և Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի առջև։ Լիագումար նիստը ամփոփում է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը։ Հարգելի պատգամավորներ, պետք է նաև հիմա անդրադառնամ պատգամավորական մանդատին։ Կխնդրեմ, որ բոլորս, քանի որ մենք արդեն 1 անգամ այս հարցին անդրադարձանք, մինչև Փետրվարին,
փետրվարի վերջին օրը պետք է մենք արդեն դիմաց լինենք պատգամավորական մանդատ ստանալու համար։ Բոլորը անխտիր պարտադիր են։ Ես կխնդրեմ այժմ, քանի որ հենց հիմա արդեն այստեղ եմ, բոլորը լրացնեն մեր երթման տեքստը, ձեր անուն ազգանունը գրելով և ստորագրելով, նաև ձեզ բոլորին ուղարկված էլեկտրոնային տարբերակով պետք է լրացնեք, ստորագրեք, ուղարկեք գաղտնիության մեր փաստաշուտը։ Այսքանը, շնորհակալություն, ընթացս, եթե ավելացնելու որևէ բան լինի, կրկին հանրադառնա։ Լսում եմ, ասվես, որ մանդատի համար պետք է ինչև ես ամսվավեր դիմեք, ցանկանում եմ անում ընթացակարգը ոնց է։ Նույն ընթացակարգով ինչպես ստանում ենք այլի քարտերը, այս պահին հատուկ ընթացակարգ և դրան ներառված բլանկ չունենք, այսինքն կարող եք դիմել նորից անձնագրի նույն էջով, որը ID card-ի համար է նախատեսված, գրելով մանդատի համար, ուղարկելով ձեր նկարը, կրկին անձնագրի տվյալները, որ ճիշտ գրածվի, և ուղարկելով կրկին նույն գումարը ուղարկելով կրկին նույն հաշվի համար։ Այո, մանդատը ստանալու համար շատ հեշտ է, որովհետև մեր ներքին գործերի նախարարությունը արդեն ձեր բոլոր տվյալները պետք ունի, որովհետև օրենքով ստացել ենք ID card-ը։ Այդ ID card-ի իմաստ վրա մեր ներքին գործերի նախարարությունը դու պատրաստ ես ձեզ համար ձեր մանդատը։ Այս պետք է դիմեք, ասենք դե, գրնապատայել, որ վերևէ հասել փոխեցի, երախոսի համարը փոխեցի, կամ նույնիսկ իմեյլը, կամ գրնապատայել, որ ուզում եք ուրիշ իմեյլ ներկայացնեք, կապված ձեր աշխատանքին։ Իսկ մանդատի համար, որ ասում եք, բոլոր տվյալները կան ապրանքում, լուսանկարվելու, լուսանկարված գնահատականություն կա, թե դա երկա ընդդեմ տպագրին, որդե մենք այդ կարտի համար ուսանկարվել ուղարկել ենք։ Այստեղ ձեր իրավունքն է ուրիշ ուսանկարը առաջարկելու համար, խնդիր չի կա, մենք ունենք ձեր անցյալը, եթե որևէ ձևով, ուրիշ ձևով նա կուզեք ձեզի ներկայացնել, որևէ խնդիր չի կա։ Այո, մենք ունենք մեր ներքին գործոստ նախարարությունը ձեր վրա ամեն ինչ ունի ձեր ընդհանուր կապված վեց ամսվա ես ոսման ընդանուր կապված վեց ամսվա աշխատանքը, պետք է ճիշտ պատկերացնենք, որ նորին կգրկնենք, գոնե երկու ամիս մենք մեզի պիտի պատրաստենք։ Ասենք թե ամեն չորեքշաբթիները պիտի ավարտվեն և սեմինարի մեջ պիտի ձեզի ներկայացնենք, ինչ աշխատանքները գնենք, ինչպես գնենք, մեր ներքին կանոնակարգը ինչպես ձևավորված է, կարող է պատահել, որ դուք արձերքով են առաջարկներ ունենք, որ քեդերը կամ փոխեն, կամ ուժեղացնեն, կամ ախ։ Ասենք թե օրինակ, պիտի նորեն անդրադառնանք մեր անձնաժողովների ցուցակագրերը, նպատակ որ ձևով են առաջարկներ կան կապված այդ անձնաժողովները, այդպես կայնարկա ինչպես ժամանակ պետք է, որ իմ կարծիքով մոտ 8 սեմինարը ինչ բան չէ։ Այդ 8 սեմինարի հետո այդպես մենք պիտի և մեր գիտելիքները ուժեղացնենք, և մեր աշխատանքի ձևը կստակացնենք։ Որովհետև վերջը,
կանոնները, անոն պետք է օրինակիցները պատրաստեն և ներկայացնեն։ Այդ օրինակիցները պետք է հիմնավորված լինեն վերլուծությունների վրա, ուսումնասիրությունների վրա, հաստերի վրա։ Որևէ քայլ որ ունենք, օրինակ մշակույթի հետ կապված, գրթության հետ կապված, ադամեր ինչ պետք է ստանձնենք։ Մենք պիտի հիմնադրենք խնդիրներ, ինչ խնդիրներ ունենք։ Օրինակ, արևելահայերենի և արևելահայերենի դարերու ընչումները, օրինակ, ինչ ունենք այդ կողմեն առաջարկելու։ Ընչումները մենք ընդունենք ինչպես որ կա, դա մենք մեր կողմը կտեսնանք, որ շրկելու հասել կա, գրթության հետ կապված։ Հայերենը դասավանդելու հետ կապված։ Մանավան, որ մենք սկսել ենք հայերեն դասերը թուրքերենով և արևելահայերենով, ադամեն ինչը մենք ուրիշ ձևով ներկայացնենք, կարգավոր ենք, ուժեղացնենք, իրականացնենք, օրինակ, ինչ-ուչ է Zoom-ի միջոցով, կամ ինչ-ուչ է ուրիշ հնարավորություններում ի միջոցով տեխնիկապես, այդ ամեն ինչը պետք է ձևավորված լինի, և պետք է թուրք որպես բնակարան ընդունի։ Եվ եթե հիմա ու հիմա դուքալ պատկերացնեք, որտեղ ուզեք գտնելու, որ անձնաժողովի մեջ ուզեք աշխարհել, ադա հետաքրքիր Երևանը մանդատը կհաստատե և ներքին ձևով և արտաքին ձևով, որ դուք արմենյան ընձանի ֆոնդականի պարտավոր եք։ Ասենք մեր բանում միսոր դուք ներկայացնում եմ ձեզի որպես պատկանալու եք։ Ինչու հետաքրքիր է ձեր հարցը։ Որովհետև անձեր, որ մեզ մեր ասել են, մեզ մեր ասել են, և սկերծեցին Facebook-ի վրա կայքմը, անումը կրելով Արմենիան Հայաստանի ֆոնդարանը։ Այդպես մանկա այս ուղին։ Բայց անոնք, որ իբրտե ներկայացնեն այդ ֆոնդարանը, անոնք այդ մանդատը որ դուք ունիք, անոնք չունեն հատուկ քարտը։ Եվ նույնիսկ արդեն մեջ չէ արդում քարտը ձևավորել, պատրաստել։ Ասենք թե կա երկու խնդիր այստեղ, կա անձնավորության հարցը և կա լեգիտիմության հարցը։ Ասենք թե դուք, եթե ամուսնոր երկուտ ունեք, ամուսնոր կոմպասը պատրաստեք և կստորակվեք Արմենիան Հայաստանի պատգամավորը։ Դուք առնակամացուց եք, որ Արմենիան պատգամավորը նրան չէ։ Մանդատը շատ իմաստով է։ Մանդատը իրանից շատ անհրաժեշտ նրա ներկայացնում, այսինքն ազգային ժողովի պատգամավորի մանդատը շատ անհրաժեշտ է բոլոր միջոցառումներին և ընդհանրապես ներկայանալու համար։ Ես արդեն ընդերող տրնեք, հարց չի, հետո արդեն կպարձենք, են հարցեր կան։ Չկան հարցեր, ես կարծս ավարտեցի, խոսքը կրկին ձեզ դիտին նախագահ։ Շնորհակալություն ձեզ։ Պիտի շարունակենք հիմա 2004 թվականին նախարարության նպատակները։
Ինքնակ եւ բառունայք արկելի հայրենագիցներ։ Ընդունելով ասկային եւ ճասկային հետեւյալ անկամայներուն վրա, այլ մեր այլինիքին դեմ կանարված սատանքներուն ծերասպանություն դիմաց, մեր բետական համակարգի տայության, պեն մեր հայրենիքի Թուրքիո գողմի և Արցախի տարածքին Ադրբեջանի գողմի այսօր բռնակռված բնակը, հաստեցությունը մեր ազգի գոյության, քիմ Արևելյան Հայաստանի և Արցախի հայ ազգի դեմ դարաված ցեղասպանության և իր որպես հայ ապրելու իրավունքի ճշտողականության, շարունակականության, դա մեր հայրենագիցներուն աշխարհի չոր կողմե ծրված բնանի, գուզեմ, որ վստահունակ մեր թիրքերը նորեն բարձ են և գինդ։ Այ ազգի միասնականությամբ այս բոլոր անկամանքները կունենան և կստանան համարժեք պատասխան։ Սիրելի հայրենագիցներ, ինչպես ընդունված է ամեն տարի, թույլ տվեք ինձի, որ այ ազգին և մեր բոլոր քաղաքացիներուն մաղթեմ աջակցություն, դանք և որով անուն մեր իրավունքները և հայրենագիտության, բաղանջկատիրության բնդիրի ախտարացի լուծման հիմքը ընդունելով այն ասկը, որ մենք բնի ազգ և մեր հայրենիքի։ Ուրեմն սկսենք հունվարի։ Հունվարի 13-ին նշեցին ռուսական հրամանակիրի 105-րդ ամյակը, որով ժամսվեցավ Արևմտյան Հայաստանի հայության ինքնորոշման իրավունքը մինչև անոր անկախության անցնելը։ Հունվարի 19-ին նշեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության անկախության 104-րդ ամյակը։ Հունվարի 31-ին գուհարգենք մարում մեր դարմացված իր իրավական հատելը։ Դաստինք Պետրվարին։ Պետրվարի մեկին հայկական լեգիոնի ստեղծման 104-րդ ամյակը ի հիշատակ հայ կամավորությունը, որ ինգան կամավորները, ինգան բարբող տաշկին վրա։ Պետրվար 4-ին գնշենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության ստեղծման 13-րդ տարեդարձը։ Պետրվարի 19-ից մենք հոգևորչենք Միսակ և Մելինե Մարինշյանների ռազմական պանթեոն մուտքի հիշատակը։ Պետրվարի 27-ին գնշենք առաջին համաշխարհային պատերազմի ավարտի և Վերսայի պահպանության համաժողովի 105-րդ ամյակը։ Պետրվարի 25-ին գնշենք զորավար Անդրանիկ Օզանյանի զննության օրը։ 10 մարտ ամիսին, մարտի 6-ին գնշենք Արցախի ինքնավարության ճանաչման
օրենքի մասին։ Մարտի 21-ին գնուշենք Արևմտյան Հայաստանի հայոց նորդային։ Գանցնինք ապրիլի մայիսին, ապրիլի 24-ին գոգեգոչենք 1894-ին մինչև 1923 թվականին Արևմտյան Հայաստանի տրամբաս տարածքներեն ներս հնիկ հայ ժողովրդին դեմ իրագործված ձևասպանություն, թուրքական կողմի պաշտոնական, երեք պաշտոնական կառավարությունների կողմի։ Ապրիլի 27-ին գոչեգոչենք բոլոր բեդությունները, որը ճանաչել են հայերու դեմ կատարված ցեղասպանությունը։ Մայիսի 21-ին գնուշենք 1920-ի մայիսի 11-ին Արևմտյան Հայաստանի տարածքին հայկական բնության դժվե ճանաչվել։ Մայիսի 13-ին կմասնակցենք մտավոր սեփականության համաշխարհային գազմագերության շրջանակներում բնիկ ժողովրդներու իրավունքի թիմանակիդական համաժողովի։ Մայիսի 24-ին գնուշենք Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ձևավորման 11-րդ տարեդարձը։ Հունիսի գազմագերպենք Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ կումակ, 3-րդ լուսաշրջան։ Հունիսի 24-ին գնուշենք Արևմտյան Հայաստանի ազգայնությունը կողմի ծերից տաշնակին վավերացնելու 8-րդ տարեդարձը։ Հունիսին մասնակցենք Միացյալ Ազգերում գազմագերպության համակումարին բնիկ ժողովրդներու իրավունքներուն վերաբերյալ։ Օգոստոսի 4-ին գնուշենք Գինեգիով անդամության հայրենիության այլ 4-րդ տարեդարձը և Գինեգիով հայերու ազգային խորհրդի վերահիմնադրման տարեդարձը։ Օգոստոսի 10-ին գնուշենք Սևրի տաշագիրի ստորակության 100-րդ տարեդարձը։ Նոյեմբերին գնացնին, նոյեմբեր 2-ին բուրգ կմատուցենք պարոն Արդեն Շեփյանին։ Նոյեմբեր 15-ին գնուշենք Արևելքի լեգիոնի կողմի Գինեգիո ազատական 105-րդ տարեդարձը։ Նոյեմբեր 22-ին գնուշենք Լեոնիդ Ազգանդյանի մեր հրամանատարի ռազմական 81-րդ տարեդարձը և Միացյալ Նահանգների նահանգա Ուդրո Ուլսոնի իրավարարի վճիրի 104-րդ տարեդարձը։ Սեպտեմբերին գնացնինք, սեպտեմբեր 18-ին կգազմագերպենք Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի 20-րդ տարեդարձը։ Մեր ազգը նորեն պայքարի մեջ է, բայց այս օրվան պայքարը
մեր սրդին պայքարը։ Հուսեմ ասեմ, որ մեր սիրով և գիտակցությամբ ինտուիցիոն որոշած պայքարը։ Պակ մեր նախնիներում։ Գեցեք մեր ակելի և սիրելի ասկս։ Գեցեք Արևելյան Հայաստանի անհրաժեշտություն։ Շնորհակալություն։ Անշուշտ հիմա որևէ հարցերն եկան, սիրով կպատասխանեմ։ Այս կարևոր օրերը մենք պետք է նշենք, որովհետև դա ունի մեր պատմության մեջ, դա ունի մեր ապագային վերաբերյալ և անհրաժեշտ է այն բոլոր օրերը մենք նշենք։ Գրվածքի ձեր հարցումները և սիրով կպատասխանեք։ Դստանամ բավական առաջարկներ և կանիմը օր, կանիմը շաբաթ կդեպել, որ ստեղծենք մեր կառավարությունը։ Ուզեմ դստանալ, ուզեմ, որ կորզի անցնենք ինչպես առաջ։ Կեսօրեն դեմ շոյան շուշտը կներկայացնենք բոլոր ուղղությունները, որ պիտի դանիք, պարոն նախագահ Մենակ Աբրահամյանը կներկայացնենք ինձի, ինչպես Քիմ Նվազի մեր այսօրվա փորձը, որ ունենք անցյալ տարիները, մասնավորապես այն նախարարությանը, որ տարի մեր աշխատանքները շատ փորձեր ծավալված են, գոչվում է, որ շատ անսեր մեզյալ հիմա գմասնակցին և մեր նախարարությունը, նաև որդոս նախարարությունը տել ավելի գուժեղանա և շատ ուրախ է, որով էր մեր ներկայությունը իհարկե շատ կարևոր է։ Կերեսի գորեն աշխատեցանք այն բոլոր դարիները, հիմա պիտի ավելի զորացնենք մեր նախարարությունները։ Անիշավես չեմ ուզեր նշանակել ոչ մի նախարարներ անիշավես, ուզեն որ առաջարկները ինձ եկան, իբրև մարդհամավոր պետք է հասկնաք, որ դուք կարող եք կառավարությունի մեջ մտնել, նույնիսկ ինչպես բադարձ է անցյալ տարիները, բադարձ է, որ բարտամավոր մը միանա կառավարությունի, բայց մնա խորհրդարանի մեջ, ասիկայան գնաբադային, բայց ուզեմ, որ եթե այն սամբությունը կա կառավարությունի մեջ մտնա, ուզեմ, որ կործի ասնիք։ Մենք Facebook-ի և այս հանգայքերուն ոչին ենք, բայց ամենեն կարևորը մեր աշխատանքն է և ես դարձևա որեմ, որ բոլորնիս կործի ելա, ինչպես երեք, ինչպես մենք մասնակցեցանք շատ ժողովներ և ինչպես հրավիրված ենք դարբեր միջազգային դասավանդություններում մեջ, հրավիրված ենք հիմա ընդհանրապես, և Արևելյան Հայաստանը իրեն աստեցությունը ունենա այսօր շարավին, պետք է հասկնաք, որ եթե այսօր տարբեր որոշումներ գլացվին միջազգային օրեն, Արևելյան Հայաստանը իրեն թել ունի և մեծ թել ունի և մասնավորապես մենք լսված ենք և շատ կարևորություն ուտան, մասնավոր բնիկ ժողովուրդներ ուտան մեզի, որով հետև մենք օրինակ ինչպես լսի մինենք միտիս մեջ երեք, մենք շատ բնիկ ժողովուրդներու գողմ է, մենք այսօր օրինակ ենք, ինչու օրինակ ենք, որով հետև ծեղասպանություն են վեշ,
մենք գալու հասանք մեր վերակայնիկ և ստեղզենք մեր պետական գարույցը։ Ամեն ժողով չի գալու ինքնավորոշումի իմ վրա, որովհետև բրկատուս են մենք ինքնավորոշումի կարիքը ունինք աշխուր շատ ծյուրին է դրսելը, բայց գադարելն է ավելի դժվար։ Եվ որ կտեսնանք, որ կմիանանք մանում բնի ժողովները, զարմանանք ինչպես մենք պետական գաղմից ստեղծեցինք, և այսօր գերտա այն ուղությունից, որտեղ մենք ուզենք հաստատել մեր բոլոր իրավունքները, որովհետև այդ իրավունքները արդեն ունեցան։ Ունեցան շնորհիվ ազգային պատվիրակությունը պարոն Մովոս Նուբարին և ճանաչումը, պետական ճանաչումը և բոլոր իրավունքները։ Հիմա ես կխրագրել եմ մեր ժողովրդին, որ ամեն իրենց ձեռքը տեղ ավելի սիրելի դաշնագիրը և ցույց տալ, որ այս դաշնագիրն է, որ դեր այդուն դարի հետո պետ գոյություն ունի, ուժ ունի մեր բոլոր իրավունքներին վերաբերյալ։ Ուզեմ, որ ձեր արեք այն դաշնագիրը, որովհետև հոգ կրանցված է ամեն ինչ։ Երբ որ կգարտա, կտեսնա, որ բոլոր ուղղվածները մեզի կհարկեն, մեր արժանապատվությունը կհարկեն։ Այսօր, եթե պատերազմ կգա, Ադրբաջանի կողմը, ինչու կա, որովհետև ուղղվածները, ձերի դաշնագիր ուղղվածները չեն կանված։ Ուրեմն գրավել են բոլոր պետությունները և մեր ազգը, որ հաստատեք այն բոլոր ուղղվածները, որ ներգա են ձերքի դաշնագիրի մեջ, որ հաստատեք մասնավորապես 52 ուղղվածը, որ դեռ փոքր ազգ, որ մենք պետք է մեր սահմանները միասին կրնարկենք մեր ուրիշ երկրներին հետ, Մարավանց, Վրաստան և Ադրբաջանի հետ կրնարկենք և որոշում կայանը այս սահմանները կրնարկենք։ Որևէ մեր խաղաղության պայմանագիր մեր կողմանը, Արևելյան Հայաստանի կողմանը անգրելի է ընդունել նկարդիակներով, որ Սերվիտ դաշնագիրը գոյություն ունի շատ երկրներ ունակ, և որ նկարդենք ուրիշ երկրները, որ այսօր ատոր ունի մագու, ինչ շնորի ատոր ունի, այդ ատորը բանավան միջին արևելքի վերաբերյալ, այդ ատորները որ ունին այս մազուկ իմ նվազ է Սևրի տաշտանիրի վրա։ Ինչու այդական հոտվածները մեզի համար չի միտի հաստատին, ասիկա անընդուն էի է, և մենք այն ուղությունին դաշտանին և բանավան բանով, հասկացնելու, որոր դետություններով և կազմակերություններով, որ ընդունված է, որ այն բոլոր հոտվածները մեզի վերաբերին։ Դու հասկանաք, որ միջազգային օրենքները անհրաժեշտ է հաստատել, որովհետև եթե միջազգային օրենքները չի հաստատեն, ուրեմն միշտ էլի պատերազմի դերտա։ Ինչ է մեր նպատակը, ինչ է ժողովուրդներում նպատակը, ինչ է ազգերում նպատակը, աշխարհի նպատակը, մինչև երբ պատերազմի դերտան։ Անընդունելի է, ինչ որ դադարվեց ավոր շուրջ մեր բնակչությունի, Արցախի բնակչությունի, ինչպես Արևելյան Հայաստանի ժողովուրդը հետո կվերադառնա
ճուղուրդը ուրմած գրած մի ազմենյատ Հայաստանի դետությունին ասի աշանդրավի մորի։ Իսկ են որով է դե եվ որ ահազային այն ուրկստանի ճանաշվեցավ է դետությունը, ապսախը զբաղթաներ իրավուկով այն դետությունին, ահազային այն ուրկստան դետությունին, որ ճանաշվեցավ, ուրեմն ինտարապես Արցախի ժողովուրդը եւ Արևմտյան Հայաստանի ժողովուրդը նույն պայքարի մեջ են։ Գիտեք, որ մասնավոր ուղիակա, որ մասնավորապես ունեցին հագել Արևմտյան Հայաստանի հարցը, բայց մեր ժողովուրդը դեռ գոյություն ունի, գոյություն ունի կրաված մեր հողերի վրա, գոյություն ունի դարձել երկիրները նրում և ուտեղ, որ մենք ակտորված ենք։ Անոր համար այն բեզական հարկիսը սրնելը անհաշեշտ է, որով է դեր բեզական հարմիսն է, որ բաղը դիտի բրգեմ ես և մեր իրավունքները դիտի հասնադի։ Անհալի է, որ չվելա, և որ մենք ստեղծված են իբրև ամենեն հին բերություն մարմին, 10,000 տարիներ առաջ, ինչպես գրնա, որ այսօր մենք գոյություն չունինք մարմին և գոյություն չունինք միջազգային մեջ։ Անոր համար, մենք ստեղծված ենք, մենք ճանաչած ենք ուրիշ բերություններում, և բոլորը արդեն գիտեն, մենք ամենեն հիմ գնի ժողովուրդներ ենք մենք, և բոլորը գրակեն և շնորհիվ Արևմտյան Հայաստանի ժողովրդի մենք այս աշխատանքը տանինք միջազգային գազմագերպությունների մեջ, տանինք, որ բոլորը մեզի ճանչնան, և որ զուգահեռաբար ուժեր տային, որ կուզեին Արևմտյան Հայաստանը հագեն։ Ուրեմն, երբ որ Արևմտյան Հայաստանը այսօր գոյություն ունի, չեն գնա նստել, որ գոյություն ունի, որը մեր արդեն վերականգնեցինք և արդեն ճանապարհը առանցենք։ Երբ որ Արևմտյան Հայաստանը այսօր գոյություն ունի և այսօր մեր ընդհանուր պատենտը, իրավականական պատենտը մահում կայքի մեջն է, դե անվտանգ։ Այսօր մեր պայքարը պետք է շանագենք, շանագենք ամեն դեղ, Արևմտյան Հայաստանի շոշը բարձրացնենք ամեն դեղ, ամեն հայերու ունի մեջ, որով է դեղ, այն է, ինչպես որ մեր նպատակները այսօր ցեզի ներկայացուցի, այն բոլոր նրյանները մեր միտքի մեջ պետք է մնա, և պետք է զորացնենք, որովհետև այն է իսկական և պայքարը, մեր բնության պայքարը, որ կվերապրեց։ Եթե հարցկա, սիրով կբարձրանամ ձեզ։ Տիկի նախագահ, պարոն Աբրահամյան, տիկի նախագահ, մենք լսեցինք երկարող անելիքները, մենք շարժան տարեթվերը, որ պետք է նշենք, նաև նշեցինք միջազգային աստվերեզների մեր անելիքների մասին։ Ես բազմից սարանչվելով մեր արևմտահայ ժողովրդի հետ մի հարց ունեմ։ Հարցը ինչու ներկայանում։ Գիտեք, որ մեծ մասը հիմա իսլամ ընդունած է և մեծ մասը խոսում են քրդերը, մեծ մասը և թուրքերը։ Հիմա հարցն ինչու է, շատ շատերը կան, ես ասենք առնչվում եմ երեցել և գիտեմ, որ ուզում են վերադառնալ իրենց իգնությանը, ընդունել քրիստոնեություն, բացի դա նաև իրենց ազնագրելու գրբի հայրը։ Իբրև թե ներքին կարգով պետությունը թույլ է տալիս այդ հայ լինելու գաղափարը, այսինքն վրացնագրելու հայը գրբի, բայց ինչ վերաբերվում է իրենց քրիստոնյա դառնալու, բավականին մեծ դժվարությունների են հանդիպում, նաև մեր պատրիարքայի կողմից, ինչպես հասկացա։ Մենք ինչ առիթներ ունենք եկողությամբ, ինչ կարող ենք անել, օգնել մեր հայրենակիցներին, որպեսզի վերադառնան իրենց արմատներին։
Vous avez fait pour l'unis qui est pour l'islam à Sandou, mais à ce que dit Jo Wurte, c'est à ce point tu ne partais jamais avec ça. En chouche, mais le dégoût tu ne m'aisit de cacher, l'avenir de m'aisit de cacher, l'idjel m'aisit de cacher, et mais le dégoût tu ne peut cacher. Il est pour jouer, mais la tana, mais génétique à l'âme. Ressources n'est l'autre de la période, mais de rasquenant au vec. Dis-moi, mais je vous le dis, chaque gratteuse qu'on est venu, Christoniaman, Slamaran, Saint-Théoliac, il y a un peu de tunique, mais je vous le dis, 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 mais pour l'autre, il y a des analyses des mots, nous disent qu'avant de garder un vélo, il reste de l'autre. Chaque latinec va plus qu'un match, mille jours pour les loups de la carrière, il y a une chance. Ou j'aime pas, proposer qui c'est, d'après le vélo. Le CD, pour la date, c'est beau, car il faut que la caracasse nous tient, c'est beau. Alors, mais le tuner a une badade chouine. La badade tuner a un peu badade chouine. Le badade est color beige à l'analyse de l'untuni. Il est caractéristique tuner, un tuni. A ce cas, chat garé volé, vous le voyez, vous verrez ce qu'il y a qui se fait, mais je vous montre à l'issage, mais si vous pas, parce que dans l'autre, il que vous devez être un peu de tuner. Nous sommes garouatsats sur le Vadastranin, Vadastraner, Yev, Rostagationer, Amélich. Yes. Et tout le coup d'ac, moi, il y a des chapeaux, ou Ragi, comme un Ragi, il dit à Tibetzik, mais pas le vous ayez à Vadastran. Rajesh, Rajine, Mengu Hussein, the harsh quasi, mod 20 million Taiwan masin. Sente, Aisor, Meta Aspun, Armenia nastani masin. Meng Uning, Mes Tivov, Taiwan. Չի աշված իս համասած հայություն, կրնակ ավելասներ արևի ասված հայություն, որ շատերը գեսեն ալևի մեր, այս մենք գեսեն արևի մեր։ Իմա, եթե բոլորին գաշվենք, մեծ թիվով ճանաչված հայություն դա, որ իմա ու իմա հայությունը կպոցե վերակայնել իրենց ինքայի ինքնություն, այս ոչ ամիջավես քրիստոնեության ուղղությամբ։ Ինչ ուղղությամբ, դա գրքեր է, մենք ինչ գնալով մի քանի անգամ Արևելյան Հայաստանը մնալով, մենք ինչ ասկեցանք, որ դերի բնակչությունը անդեղ շատ հազդ է մեր հին մշակույթը։ Պեսենք դե երբ խոսինք Աննայինի մասին, երբ խոսինք Արամազդի մասին, երբ խոսինք Միրի մասին, մենք ինչ տեսանք, գիտենք, որ մինչև այսօր, օրինակ, և ես պատասխանեցի այսօրին դերդեմ, Աննայինը հազդեցություն ունի իսկամացած հայության վրա։ Ամբողջ վերսուրկ, ասենք նախընտրումը
Երզինքայից մինչև Դերսինը, մինչև Հարպերդը, մինչև տարբեր դեղերը, այդ մեր հանային հաստեր։ Եվ մենք նույնիսկ կրնամ նշեմ ձեզի, որ անդերը մունձուր աղբյուրը կա։ Եվ այդ աղբյուրից կերտան այն այդի գատի խմելով։ Nei bine, dar asta este ce își face în viață. Adică, aș fi bine, vor haic duciunul, arten, amen, meci, meci cu jefana, de la gai de lov, ne întâlnim, him, se te mășapă. Așuș, Hristos Duciun, dar voie vei ceapă, ortacolul se de, հին մշակույթը իրեն տարբերությունը դարկավորելու համար մյուս քրիստոնեության է։ Այն պետք է հիշարանի։ Ինչ կնշանակե։ Կնշանակե, որ գարմիր գիծը այստեղ ճողելա իսլամի արևիան մեջ կամ քրիստոնեության մեջ, գարմիր գիծը մեր մշակույթը։ Շնորհակալություն։ Ձեր հարցը ճշտեմ պատասխանեմ, վերաբերում է, որ հայկական քաղաքացիություն վերցնելու համար հայ Հայկական քաղաքացիություն վերցնելու համար այլ ասել թուրքական քաղաքականությունը բառում, եթե
ինչ պատկանել է քրիստոնյա դառնալ այդ մարդը, չեն ուզում իրենց կրոնը փոխել, բայց հայ են, ուզում են հայ դառնան, իրենց ազնագրերում գրվի հայ։ Հիմա մեր կառույցը Արևմտյան Հայաստան կառավարությունը ունի լիազորություն կոնկրետ Ստամբուլի պատրիարքարանի վրա, հայկական, որ ասենք ինչ-որ մի բանով մենք կարողանանք օգտակար լինենք այդ մարդկանց, որպեսզի այդ եկեղեցին չխանգարի մարդկանց, թող մնան Մամեդա կար, հիմա չեն ուզում դառնան քրիստոնյա, որ մեր ճակատին գրված չի քրիստոնյա հայ, չէ։ Ասենք մենք կարող ենք ունենք այդ լիազորությունը մեր կառույցը, որ ազդ է, ինչ որ բանով աշխատանք տանենք այդ ուղղությամբ։ Այդ մարդկանցները ձեր թույլտվությունների իբրև վարչապես նախորդ կառավարությունը։ Այո, ես կուզեի մի քիչ հարցին անդրադառնալ մյուս կողմից, հետո կտրենք մեր կմատակցենք մեր անելիքների մասին։ Ուրեմն սկսենք այստեղից կներեք, բայց ես սկսեմ։ Ինքնություն, մարդը, ինչա, ով ա ես, ինչ ազգ եմ, դա ամենակարևոր, առաջին ցուցանիշ ամբողջ աշխարհում, դա էթնիկ ենթագիտակցությունն է։ Ես ինչ եմ, ինչ եմ ինձ զգում։ Հիմա, եթե մենք խոսում ենք Ստամբուլի հայոց պատրիարքարանի մասին, մենք այդ հարցին տիկին Մարկոսյան դուքեր, պարոն Աբրահամյան դուքեր, մենք այդտեղ մեծ մասը նստածները, մենք 22 թվականի նոեմբերին, չէ, սեպտեմբերին, մենք ունեցանք դիտաժողով, դա մեր վերադարձից հետո էր, երբ որ մենք հետ եկանք Արում Մծան Հայաստան կատարած մեր ակցի և Դերսիմում այս նույն հարցը բարձրացվեց։ Այսօր, եթե դուք խոսում եք պատրիարքարանի մասին, մեր պատրիարքը հայտարարում է, որ Թուրքիայում ապրում է 60,000 հայ, որովհետև իր համայնքը 60,000 է։ Ստամբուլը դա Արևմտյան Հայաստան չի, Ստամբուլը դա Թուրքիա է, և Թուրքիայում ապրող հայերին, նաև որ այսօր նաև բանա դաշնակցություն է այսօր հայտարարում, որ Թուրքիայում կա հայկական սփյուռք, և այդ հայկական սփյուռքը դա Ստամբուլի 60,000 քրիստոնյա վերադարձած հայերն են, որոնց Թուրքիայի կառավարությունը թույլ է տալիս անձնագրում կատարել նշում, այդ են 5-րդ կետա, ինչ կետա, ես չգիտեմ այդ կետը, որ իրանց ազգությունը հայա, իրա մոտ կա։ Հիմա դա ձեր կարծիքով, որ դուք հարցը տալիս եք, ինչով անպաստում Արևմտյան Հայաստան պետության քաղաքականությանը և բնիկ հայկական տարածքներում ապրող, նու ես չեմ վախենում ասել 30 միլիոնից ավելի հայերին։ Եթե սփյուռքը, 10 միլիոն սփյուռքը իր բոլոր օղակներով ցանկանում է ինչ-որ ձևով Թուրքիայի վրա ճնշում գործելով հայերին հետ բերի քրիստոնեության, որ դրանով ապացուցի ինքնություն, դա սխալ է։ Ինքնությունը գիտականորեն, դա ենթիկ, էթնիկ ենթագիտակցությունն է։ Մեր պետությունը, մեր կառավարությունը չունի օրենք կրոնի, որ մենք պարտադիր պետք է հայահամարվումնա, ով քրիստոնյա։ Եվ այդ բանին մենք արդեն, ես արդեն 5 տարի է ես Արևմտյան Հայաստանի պետության, նույն ես պետության հետև 2008 թվականից, դա չի կարևորը, բայց անմիջապես գործադիր մարմնի մեջ եմ 19 թվականից, և ես գիտեմ այս պետության նու ամեն ինչը։ Հիմա մենք ուրեմն, որպեսի կարողանանք ազատ առաջ շարժվել, մեկս մեկիս հարգենք, մեկս մեկիս հանդեպ հանդուրժողական լինենք, մենք դրա համար կրոնական հարցը, ինչպես ասես տիկին Մարկոսյանը, մեր մոտ դա բարձրացված չի, կրոնով մենք հայություն չենք որոշում, և Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը ինչ-որ լծակով ճնշի Ստամբուլի եկեղեցում կամ չգիտեմ թուրքական կառավարություն, ոչ դուք եք ասում, դուք խնդրում եք կներեք, բայց պիտի ասեմ, նու պարոն Աբրահամյանը ավելի շատ մեմ այդ հարցում, բայց ես մեղ չեմ կներեք, պիտի Մարկոսյան դուք էլ մեկ առաջի անգամ եք այսպես բախվում ես հարցերում։ Ուրեմն, մենք Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը ոչ մի ձևով Թուրքիայի հետ ոչ մի հարաբերություն չպետք է ունենա։ Ինչո՞վ, երբ որ մենք Արևմտյան Հայաստանի Հանրապետություն ենք, երբ որ Ստամբուլում ապրող հայը,
որի իրավունքները ճնշվում է, կդիմի մեզ, մենք դատական հայցով կմտնենք դատարան և կվերականգնենք նրա իրավունքները, իբրև հայ ազգ, դա կլինի արդեն պետական օղակով, մենք Ստամբուլի հետ, ոչ մի հարաբերություն չպետք է հաստատենք, մենք չենք կարող դիմել, այլ մեզ առաջարկեցին մի քանի տարի առաջ Մուշում, պարոն Աբրահամյանին, հայկական դպրոց բացել, չգիտեմ ընդեղ ուշարձան, բայց դա ինչ անշանակում, դիմել թուրքական կառավարությանը, մենք պետություն ենք, մենք ինչի պետք է դիմենք Թուրքիայի կառավարությանը ընդունելով, ոչ, մենք ազգային փոքրամասնություն չենք, դուք սխալ եք, հենց այդ է ամբողջ հարցը, հիմա փոխանցեմ պարոն Աբրահամյանին. Շատ տեսնակ ական կարևոր հարցներ և այդ հարցը միշտ պիտի լինի, ասենքե այդ հարցը այնպես չէ, որ այսօր մենք պիտի բարգեն այս պետք է դեղյան դրնակ ընտանուր վիճակը, ընտանուր վիճակը։ Մենք հարսը ողված է Արմենիան ընտարածքի, հարսը տնենք ընտանուր հայության է տապված, ոչ բինակ Արմենիան աստանի կամուրի վիճակը։ Մենք խոսինք կենտրոնացվենք իմա մեր տարածյա շրջանի, Արևելյան Հայաստան, Արևելյան Հայաստան, Սուրիա, Իրաք, մինչև Եգիպտոս, Աբխազիա եւ այլն, նաեւ ընդհանուր վիճակը։ Ինչ կտեսնենք։ Կտեսնենք, որ հայությունը մեծ թիվով այսօր հավատան իսլամացված է։ Օրինակ ասեմ, Սուրիայի մեջ, որ նորեն գսեն, որ Ալեպում ամայնքը 30,000, 40,000 հոգի կա, իրականության մեկանոր իրականցին, դերզորի անապատում կա մեկա ծեղմը, ծեղմը նշանակի ընտանիք, որ 2 միլիոն անտանում, ընտանիքի մեջ, ծեղի մեջ, 1 միլիոն կտնվին Սուրիա, 1 միլիոն կգրնվի Իրաք, անոնք գխոսինա երեր, իրենց պարբարով, բակարաները, բակրադումից եգած հայությունն է, ընտանիքներն է, որ դեղավորվեցին պետերը։ Եվ մենք այդպես ունինք հայությունը, որ ոչ անմիջապես քրիստոնյան է, բայց մինչև այսօր իրենց արգականությունը պահպանված է։ Այդ արգականությունը չի պահպանված գրոնական ճանապարհով, հայկանություն պահպանված է մշակութային և իրենց ներքին ընկնության զգացողության ճանապարհով, գենետիկարեն նույնիսկ։ Այդ համար մենք որպես Արևելյան Հայաստան, մենք ներկայացնում ենք հայկական աշխարհում նոր աշխարհը, նոր հայկական աշխարհը, որ մինչև հիմա գույնը թաքնված էր, շրջանդարձված էր, չեր ուժ կամ չենք ներկայացնում։ Եվ մեր ապագան որտեղ կգտնվի։ Կգտնվի այստեղ, որտեղ մոտ 2.5 հարյուր կա, որ կարող լինի վաղը կամ չի լինի, նայած ստերի քաղաքականության է, կամ կգտնվի Արցախում, կներեք, չենք դրան այդպես մտածել հիմա, կամ կգտնվի Արևելյան Հայաստանում, մենաբակը, չեմ ես էր անմիջապես իսլամացած ձևով, որպես արդյունքը։ Եվ ես ուսումնասիրելով դարիների վեր Ադամերի միջով, էրդալով դեղում, իմ աչքերով նայելով, շփվելով, ապրելով իրենց հետ, մեր հայրենիքն է դանդեղ, հասկացա, որ մեր ապագան ամեն դեղ է, որտեղ հայ կա։
Արևմտյան Հայաստանի մասին է խոսքը։ Այս միջայլը այստեղ է քաղաքականության մեջ կոնյունկտուր չունի, ինչ որ ցեզի ասացի։ Մենք կխոսենք մեր բնիկներու մասին, մեր բնիկներու, նույնիսկ Ժուլիո մասին և այլն։ Ջեզիրը, Ջեզիրը շրջանը Սուրյավը, ինչ հետաքրքիր շրջանն է, ինչ քաղցել է Ջեզիրը, հայության է քաղցել է, լույսներուն է քաղցել է, ասուրիներուն է քաղցել է, բայց ասուրիներուն մեջ հայություն կա, քյուրդերուն մեջ հայություն կա։ Ես անձամ մնա ինձի որվը Ռամազանի ժամանակ ուզեցան Էլվիս Էգալս հյուր մնեի, ուզեցան ածը տարի։ Ես ասի չեմ ուտել, այդ հացը առանցեց։ Ադոլամա հարգեցին ինձի, սպասեցին Երիգունը, Երիգունը միասին ածքերը։ Վերջը մեն շապետ հեզտո հայրը ձեզա մետ է կեզի գանին դեղ։ Պարսացին բլուրի վրա մտան ըստիկունի մեջ մեծ մայրիկը կապրել ունինակը, այդ մեծ մայրիկը պատմեց իր պատմությունը, Սասունցի մայրիկը է, հայ է, և իր հայությունը իկը ամուստացել է 11 տարեկանեն, ինչպես որ կպատկերացնեք, և այդ մեծ մայրիկը ինձի պարձավրեց, որ այդ թողորոր թողնիկները որ իրենն է, այդ քյուղը իրենն է, ինքը պին կայնեց իր արմատներու վրա, որպես հայ, ինքը տեսա մեր քյուղը ուրիշներու քյուղերի մեզ չի։ Ասկեցա, հատկանի էլ պիջուներ կանմեր, որ մենք պետք է աշվի առնեն, Արևմտյան Հայաստանը պետք է աշվի առնեն, դի իմ նախագան ինքը նատքիրի և աշվի պիտի առնեն, այդ բոլոր նրբությունները, որովհետե մենք աստեղ ենք իրենք խորհուրդ տալու համար, որպեսի ճիշտ որոշումներ պարտեն։ Ադրամար, մի լավ զգացեք, ինչպես պետք կպապարարել ես ենք, ոսկե քեզի շարադրություն։ Ուզեմ ավել է սնել, որ տեսնանք որքան կարևոր է մեր զորացնել մեր զնգեցությունը, որովհետև է մեր կնիկությունն է, որ մենքի միավորել։ Ուրեմն մեր կնիկությունը վերակարտալով անիմիկի մեզի միավորել։ Գտեսնանք, որ որովհետև ես գրեսեմ արդ, գուսեմ, որ իստամացած հայերը հայ չէ, ինչպես հայ չէ, անընդունելի որոշումները կանում։ Շատ լավ ենք, որ մեր բնիկությունը, որքան որ մենք աշխարհինք զորացնելու, դեռ ավելի պիտի զորացնենք, որովհետև որոշ ուժերական, որ ուզեն մեզի վերացնեն այն իրագրանությունեն, բայց մենք գիտենք, որ ամենակրկին ժառանգությունը կգտնվի Արևմտյան Հայաստանը, և որ օրինակ դառնենք Պորտասար Գյուբերքի Պորտասարը ամենակրկին ժառանգությունն է, և մի կբարքանի, բայց հայերու կբարքանի, անոր համար երբ որ գյուբերականնանք մեր ժառանգությունին, երբ որ գվերականանք մեր բնիկությունին հասկնանք ով ենք և Ռևմտյան Հայաստանը միան կայուսն է, որ կարողանա անիկա մեզի միասուներ։ Եգին նախագա, մենք ուղղակի Ռևմտյան Հայաստանի մեր պատգամավորները ուզեն որպես ուգավություն և ուգներան։ Այո, աշուր, կգտեմ։ Dersim Munzur Gözü'de, Munzur Sülün çıktığı yerde yaşıyorum. Yes Vartan'dan, dersimi mi mabrum, Munzur'i et anahidi et komünü mi mabrum, bırakmur. Bizim şimdi
Benim yaşadığım köyün ismi Zeranik, Ermeni köyü. İm Abraz Kühü, Haygagan Miküre, Zeranik. Zeranik. Zeranik, Kühü Hanım'ı Zeranik'te. Biz orada Ermeni olduğumuzu herkes biliyor. Ermeni kökenli olduğumuzu biliyoruz. Aynı Polonca vardı, belki giden vurmaz, ne kayık. Ama yıllarca Ermeni olarak değil de Alevi olarak yaşamışız. Aytasuma meyki darine gibi hoşte hay ay Alevi arevorti dinelo abreden. Alevi olarak yaşamışız. Müslümanlıkla hiçbir bağımız yok. Müslümanlıkla sadece kimliklerimizde yazan İslam yazısının dışında hiçbir Müslümanlıkla bir bağımız yok bizim. Vorbes arevortineri, alevineri dinelo Müslümanlıkla bir kapçumek. Bir de kasma Müslümanlık günü ben kırbaza ansnak ilerim. Ben Müslümanlık yani kapçumek. Yani bizde daha çok Ermeniler ve Alevler hep şimdiye kadar iç içe yaşamışız. Hayde Alevinleri arama ortaya minçev ima meç meç abredek, miyasin abredek. Benim baba tarafım Ermeni, anne tarafım Alevi. Babayı koğumuz Haydi'yi koğumuz Haya, mamayı koğumuz Alevi'ye, arama ortaya. Ama aramızda herhangi bir yani Alevilerle veya Ermenilerle hiçbir bugüne kadar bir sorunumuz olmadı. Bu Minçev ay soru, Hayri yev Alevileri, Alevortileri yev kapat, boş bir hantir çaba. Gelenek göreklerimiz aynı, yemek kültürümüz Aleviler ve Ermenilerin yemek kültürü aynı. İç içe yaşamış. Olur mu şakı kayın darları, caşa desaklarının boyunu ne? Ben meçi abredeyim. Niyasini abre. Söyleyeceklerim bu kadar. Aşkandır. Çekmelerin tarifi mi? Yalnız bunu başta ilk önce açıklamak istiyorum. Hiçbirimizi samimi görmüyorum. Kusura bakmayın. Gönderek başkasıma Çekmelerin samimi cem kıtlı. Bir güven yüzünüzü, bir tatlı bakışınızı bile göremedim. Bunlar açıklamak zor. Yes, belki patsadırım var. Sen jüpteresi cem dese. Siz bizi nasıl savunacaksınız? Tukmez patadrek mez var. Tukmez ait desko mez bons bir de başkanı. Biz 1915'ten bugüne kadar her türlü sorunlarla, sıkıntılarla karşı karşıya geldik. Tamam. Hazarin ayıdasını İngiliz İberasını minçe voruz. Haydunlerov hıntı. Pazma hıntıdır o meç temtimat yaran, hıntıdır o meçe. Ben 12 yıl 8 ayda cezaevinde kaldım. Yes, dası dali utamiz pandumenizde. Ama Ermeni halkı yanımızda göremedik, yer almadı. Hay Jogurt'u Melbokin Çidesak. Kürtler bize yardım etti. Birçok konuda her zaman yanımıza yer aldılar. Şad Hıntinlerov Kürtler'i mezop etsin. Mergokni'nin Kürtler'i. Buradan onlara da teşekkür etmek istiyorum. Aşteri Tendrans Şuna Gakkın'a mahkuzum halde. Ben kendi yaşadığım bir iki şey anlatayım. Eski Mabraz Mikanip Hanım atatırı. Ben Türk Cumhurbaşkanı Tayyip Erdoğan'la trafik kazası geçirdim. Yine bir arabalarımız çarpmıştı. Yes, Türkiye otomobil başkanı. Yok, Cumhurbaşkanı. Himanka Türkiye'li Hanna Bedücan, Nahagah Erdoğan'ı, Recep Tayyip Erdoğan'ın mekinen gibi, mekinen Ahvez, Kurtarya var. Bundan dolayı bütün varlığına el koydular ama gene ben dimdik ayaktayım. Hala hakemen devam ediyor. Nere Amar, İmpolor, Unetsvatski, Mersin'in dinçerkiz, Ayrıca Tadakan prosesini nasıl şartmak bu ne? Örneğin bizim Bula
Başkanı Adnan Topçu Eder Hanım o zaman da bana yardım etti. Bugün de geliyor. Bulancıki Bulancıki Afandi KKB'de Adnan Topçu. Adnan Topçu İnsazma Okluma. Size Dum'da da anlatmıştım. Ses Pazadre'yi Zumumen. Oğlum da büyük bir sorun yaşadı. Dıresel mi mezhınti rağmet. Oğlumu iş yerine yaktılar. Dıresel kota hanıtı paretsin. Birçok yaralar aldı. Mikani vınas vatsket unturet. Kendisi biraz toparladıktan sonra gönderdi. Başkanım da o konuda ona yardımcı oldu. Buradan da başkanına teşekkür ediyorum. Bir ara Mikici Lavatsan, Yesu Hargiti Fransiya, Yevayn Vekender, Almutyan Aysan Nahaka, Armen Abrahamyan'ı İren Okluyuz. Yesu'na Amara Şunar'a Datmıya Maiknum. Ben lafı fazla uzatmak istemiyorum ama tekrar söylüyorum. Sizden bir ömür bekliyoruz. Bir tatlı merhaba bekliyoruz. Yani sizin aranızda ihtiyacımız yok. Bizim gücümüz var. Gücümüz olmasa buraya gelemez. Her imkanı da var. Ama bir tatlı merhabanızı bekliyorum, bir güler yüzünüzü bekliyorum. Teşekkür ediyorum. Mek tez, hoskus yegarasını çem uzun, paytasımın minnat tezaniz, jip dere sütüne uzun dersine, tramagam panı çem uzun, minnat asuman dayak bakasın mermeç. Tezaniz, jip dere ulak sütün dersine, jip dere sütün dersine. Şuna
ասուրիները նույնս է որ այդ բոլոր ազգերը որ ես է օկրանաստություն են այդքան օկրանաստություն չեն երաշխիքյան աշխիք արդերով որ մենք այդ դարաշրջանում մեծ անաստություն ենք վերստենք այստեղի հայությունը որ հիմա գույմա իրեն կներկայացնի որպես հայ Բայց մասնավոր նշված է մեր սահմանադրության մեջ այստեղ, մեր ինքնությունը որպես հայ, մեր ինքնությունը որպես այլ ճանաչված է որպես բնիկ այստեղ, մեր ինքնությունը որպես հայ մասնավոր իրավունք ունի այս տարածաշրջանում երկրում ապրելու։ Մենք ինչ ասկացանք որպես արևմտյան Հայաստան։ Այստեղի հայը ավասար է միջնելու Հայաստանի անհրաժեշտության քաղաքացի է հատուկ կարգավիճակ ունի Արցախի հայերը Արցախում նույնիսկ ճիշտ չի ճանաչված որպես բնիկ Արցախի համագարկի կողմեն չի ճանաչված խորհրդարանի կողմեն չի ճանաչված որպես բնիկ մենք քանի անգամ դիմեցինք Արցախի խորհրդարանը մեր դիգին վարչապետի կողմեն որպեսի գոնե այդ պատասխանը ներկայացվի խորհրդարանում եւ այդ պատասխանը դիմաց ընդհանուր ընդունում կլինի հիմնավորված բնիկ ժողովրդների մագի հայտարարության որ օրինական է որ Արցախի հայությունը բնիկ է հիմա Արցախի հայությունը բնիկ է Արցախում կամ Արցախի հայությունը փոխհարաբերությունն է Ադրբեջանում։ Հայերը ինչպես ցավալի հարցեր ունենք մենք որոշելու։ Եվ մենք արևմտյան Հայաստանն է, որ պիտի ամեն ինչ կարգավորի, ինչպես որ պետք է, շնորհակալություն։ Մուզեի շնորհակալություն այդեր այդ բոլոր բնակություններուն, ինչպես ուսի մենք չենք որնար մեր տրավիալ արմիդյան Հայաստանի տարածքներու մեջ մեր ժողովուրդը, որ տեր դավրի ջնչումի դար։ Այդոր համար ես կանի անգամ մարդու իրավունքներուն ոլորդի մարդու մեջ գործը ասխացը պարսացուցի, որ մեր ժողովուրդը ջնչումի դար է եւ այնուր դարի անսաց է ասպանություն տեր այդ ջնչումը գրսկա իրեն մորդի նրան եւ որոյ դեր մասնավոր ժողովներ տանում է մանավան իսլամական դարմագերությունի վերատերյալ ես մոնի այդ են որոյ դեր բիտի հասկնան որ մեծ առաշտությունը մեր ժողովին այս որ իսլամ է եւ այս իսլամական գազմագերությունները պետք է հասկանան, որ այս իսլամ ժողովուրդը, իսլամացած ժողովուրդը ջնշումի դար է։ Անորաբար, շատ գենտրոնանանք կարևոր պահելու ունա։ Մենք փոխհարաբերություն չենք Թուրքիայի մեջ, մենք բնի ժողովուրդ ենք, ստարված արևմտյան Հայաստանի տարածքներում նրա։ Գնունյանեմ այս բոլոր մտահոգությունները, հասկացալ արդեն ահի նեգատիվ ինչ որ խոսեցա, այն ուղղությունով դառնեք անշուշտ մեր որոշումները, բայց գիտնակ, որ ինչպես հաստատվեցա, մենք ունենք ուղղությունները և հնարավորությունները, որ մեր քաղաքացիները միավորին արևմտյան Հայաստանի պետությունի շուրջ։ Եթե ուրիշ հարցեր կան, կհնչեմ։ Ուրիշ հարցեր չի կան։ Չի կան։ Լավ, ուրեմն գրկացնեմ, որ եթե համացայն է գնան ամպուպեր այսօրվան առաջին երրորդ միստը դարձրվա, Եվ պատարում եմ ընդունենք հիմա
Volkan Bosch, Yerekarot Jean, était à la Fanec, Yemurek Gmianak, Gestordan, Torseo Nistin,